Զինծառայող կանայք աչքի են ընկնում առաջին հերթին իրենց պատրաստակամությամբ, համբերատարությամբ, վճռականությամբ։ Իրենց ծառայակից կանանց բնորոշելիս հատկապես այս հատկանիշներն են առանձնացնում հենց տղամարդիկ։ Եվ երևի թե պատահական չէ, որ շատ հաճախ ծառայողական հարաբերությունների արդյունքում ընտանիքներ են ծնվում։ Մերին էլ ամուսնուն զորամասում է հանդիպել, ծառայողական ընկերներ են եղել, ապա ամուսիններ դարձել։ Միշտ եմ մտածել, որ ես զինվորական լինեմ, իմ ամուսինն է պետք է զինվորական լինի, որտեղ ուրիշ կերպ չէր կարա լինի, այնտեղ ծառայություն, պատասխանատու մնալ, օրերով չգալ, դրա համար միասին ենք սովորել Ազգին Սարգսյանում, միասին ենք ծառայել։ Մի քանի անգամ միասին մարտական գործողությունների են մասնակցել, ամուսինը վիրավորում ստանալուց հետո առողջական խնդիրների պատճառով զորացրվել է, այլ ոլորտում է փորձում օգտակար լինել հայրենիքին, իսկ ինքը կշարունակի ծառայել երկուսի փոխարեն։ Շատ լավ ծառայությունը չեմ դժգոհում, իմ սիրած գործն է, իմ ընտրած ճանապարհը, ուրիշտեղ չեմ կարող աշխատել, ես ա իմը, ես ինձ ուրիշտեղ չեմ տեսնում։ Անուշն էլ ընտանիք է կազմել տղամարդու հետ, ով ողջ կյանքը երծվել էր նվիրել հայրենիքի պաշտպանության գործին։ Դժվար է համատեղել ընտանիք, ծառայություն, բայց եթե սիրով ես կատարում քո ծառայությունը, ցանկացած դժվարություն պետք է հաղթահարես։ Զինվորականի կին լինելը մեծ հպարտություն է, բայց եւ շատ ծանր հոգս, բայց ժամանակի հետ ինքն էլ սիրեց համազգեստն ու, երբ երեխաներն արդեն քիչ թե շատ ինքնուրույն դարձան, որոշեց միանալ ամուսնուն։ Սիրում եմ իմ հայրենիքը, սիրում եմ իմ հողը, ցանկացածս պետք է պատրաստ լինենք պաշտպանել մեր երկիրը, մեր հողն ու ջուրը։ Մարտական խնդիր կատարելիս Անուշի ամուսինն էլ վիրավորվել է, ցավոք ծառայությունը շարունակելն անհնար է դարձել։ Այժմ հանրակրթական դպրոցներից մեկում նախնական զինվորական պատրաստություն է դասավանդում։ Իսկ Անուշն ինքն իրեն խոստացել է, որ կմնա հայրենիքի երթվյալ զինվորն այնքան ժամանակ, որքան որ հայրենիքն իր կարիքը կունենա։ Նախ շնորհակալ եմ իմ անձնակազմին, ըմբռնումով մոտենալու, ինձ ընդունելու որպես իրենց վերադաս, իրենց սպա։ Ծառայությունը մի ընտանիքի պես է անցնում մեր մոտ, ցանկացած պահի, ցանկացած դժվարություն հաղթահարում ենք բոլորս միասին, զինծառայողները պատրաստ են ցանկացած պահին մարտական խնդիր իրականացնելու։ Մարիամը խոստովանում է, որ ընտանիքում նույնիսկ զարմացել են, երբ տեղեկացրել է զինվորական ծառայության անցնելու որոշման մասին։ Իրականում պետքա ամեն տեսանկյունից հայրենասիրությունը սեր բառը, ամեն տեսանկյունից ունենաս թե քո հողի, քո ջրի, քո ծնողի, քո երեխեքի ապագայի, մի քիչ պետքա հարգես հակածդ համազգեստը։ Երեք անչափահաս երեխաների մայր լինելն անգամ երբևէ չի խանգարել ծառայությանը, վստահեցնում է, որ երբ ցանկությունը մեծ է, ամեն բան հնարավոր է դառնում, իսկ զինվորական ծառայության մասին իր իսկ պատկերացումները վերաիմաստավորվեցին առաջին իսկ մարտական հերթափոխի ընթացքում։ Իմ ծառայությունը ես ինձ տեսնում եմ հենց հրաձգային գումարտակում ու մարտական դիրքում։ Համազգեստը ցանկացած կին թե տղամարդակա, ինքը պետք է լինի պատրաստ։ Զորամասի զինծառայող կանանց հրամանատարն անձամբ է շնորհավորում, իսկ այս օրերին մարտական հերթափոխում գտնվող կանանց ու աղջիկներին գնդապետ Ֆարմանյանն անձամբ կայցելի ու կշնորհավորի իրենց տեղակայման վայրերում։ Շնորհավորում եմ կանանց միամսյակի կապակցությամբ, հատկապես շնորհավորում եմ այն կանանց, որոնք այս պահին գտնվում են մարտական հերթապահությունում, ծառայում են զինված ուժերում, պահում են մեր երկրի հողը։ Մեր կին զինծառայողներին թող առաջնորդ լինեն լավ կին, լավ մայր, որ կարենան զինվորի հետ էլ ծառայեն, որ իրանք ես մայր չեմ, բայց երևի կլինեմ, ես ոնց զինվորին եմ դաստիարակում, հաստատ իմ երեխուներ եմ տես դաստիարակելու, թող լինեն, թող հարգին, որ իրանց է հարգին։ Մեր կանանց կմաղթեմ կանանցի գեղեցկություն, միշտ ցանկանում եմ իրենց տոկունություն, ուժ, կամք, բարի անփորձանք ծառայություն։ Դահերա Համբարձումյան, Ռուբեն Մնացականյան, Զինուժ։